Շարունակվում է կենտրոնի արվեստի հեռուստադիտողներ հուլիսի 11-ից, այսինքն այսօրվանից Երևանի կինոթատրոններում կցուցադրվի Սիրո 3 եղանակ արկածային ռոմանտիկ գեղարվեստական ֆիլմը, ինչի մասին կխոսենք մեր հյուրի հետ։ Մեր հյուրն է ռեժիսոր սցենարիստ Սուրեն Սաֆարյանը, բարի լույս։ Բարի լույս, բարի լույս բոլորին։ Շատ լավ։ Ինձ ասում են, այս այստեղ պետք է ավելացնենք դերասան։ Այդպես է ստացվել։ Այդպես է ստացվել։ Ինչի՞ ուրիշ դերասան չգտաք։ Բարձ շրջան էր իրականում։ Եվ հարկար ճիշտ շրջանում նկարել, որովհետև դերասանը հո այցը Հայաստան արդեն պլանավորված էր, տոմսերը գնված էին, մի խոսքով ամբողջ կինո պրոցեսը պլանավորված էր ու ստացվեց մի խնդիր դերասանական կազմից որևէ մեկի հետ, բայց դժգոհ չեմ, որովհետև շատ դժվար էր իրականում, ես շատ դժվարությամբ եկա այդ գաղափարին, որ պետք է մարմնավորեմ հերոսներից մեկին, բայց մեր մյուս պրոդյուսեր Սուրեն Թադևոսյանի առաջարկով ընդունեցի առաջարկը, այսպես ասենք, և խաղացի մարմնավորիցի դերը։ Գիտեք ինչ հիշեցի, եւ Միխալկովին ասացին, ինչու ձեր ֆիլմերում էլ չեք խաղում, ասաց թանկ եմ նստում։ Հիմա մոտավորապես դուք փորձել եք ընդհակառակը, ասում եմ մատ չի լիացնել ոնց որ պրոյեկտը։ Հա, բայց չէ, դրանում չէր հարցը իրականում։ Դե կարծես թե ասեմ այդպես ստացվեց։ Ընտրված դերասան եղել է, հետո քի դերը առաջացել։ Տարբեր տեսակի բանակցություններ եղել են, բայց վերջին շրջանում ստացվեց այդպես։ Լավ չի, մեր տեղը չեք իմացել, բայց ոչինչ, եթե հարցը չի հետո կտամ։ Բայց դուք չեք կարող մարմնավորել իմ դերը։ Չէ, ասացի մեր։ Ես ուզում եմ իմանալ ռուսալեզու է ֆիլմը։ Ֆիլմը ռուսալեզու։ Ինչի մասին է։ Սիրո։ Սիրո։ Ինչու են ռուս դերասաններ խաղում ոչ հայ։ Չէ, տեսեք, ֆիլմը բաղկացած է 3 պատմությունից, 3 նովելից։ Շատ չեմ պատմի, իհարկե, որտեղ այնտեղ կան վայրի վերումներ, որոնց մասին հիմա չեմ ասի, որ գաղտնիք մնա որոշակի, բայց մի քիչ շատ գրգռենք հանդիսատեսին հեռուստադիտողին։ Այո, 3 պատմություն, որոնցից մեկը տեղի ունենում Ռուսաստանում, Մոսկվայում, մյուսը Հայաստանում, ոչ միայն Երևանում, որովհետև շրջագայություն է նաև արկածային, այդ որ ասում եք, տեսակ իր մեջ ներառում է նաև շրջագայությունը Հայաստանի գեղատեսիլ վայրերով, եւ երրորդ պատմությունը տեղի ունենում էլի Հայաստանում, բայց մի տնակում, որը կոչվում է Աղմկոտ տուն։ Սա թինեջերական պատմություն է երկու պատանիների մասին։ Ռուսաստանում տեղի ունեցողը ուսանողական պատմություն է, հերոսները գիտիսի ուսանողներ են, եւ Հայաստանում տեղի ունեցող պատմությունը, որը կոչվում է «Встреча или это неправда», այսինքն հանդիպում կամ այդ ճիշտ չէ, դա տեղի ունենում Հայաստանում ռուս աղջկա եւ հայ տղայի փոխհարաբերության։ Ոնց որ առհասարակ լինում է, էլի։ Դե սովորաբար հա, Հայաստանում հիմա դա շատ արդիական թեմա է, ինձ թվում է, որտեվ ռուսաստանցիները, ռուսները շատ ավելացել են եւ մեր շուրջ անդադ տեսնում ենք, եւ փոխհարաբերությունները գուցե բերում են տարբեր տեսակ հետաքրքիր կամ արկածային կամ հակառակը տխուր պատմությունների։ Մի բան լավ է հաստատ, իրենք կենթանիներին շատ են սիրում, որից մենք պետք է օրինակ վերցնենք, եւ կարող են դրսից էլ վերցնել, տանել, պահել, ի տարբերություն մեզ, որ մենք կարող ենք օրինակ տենց շատ ոգևորված ծեցել այդ կենթանիներին։ Բայց ինչի՞ մենակ կենթանիներին, այդ մարդիկ ոնց որ մաքրությունն են շատ սիրում, գալիս են վալանտիորները սկսում են, չգիտեմ, Երևանը։ Որովհետեւ իրենք այդ դրախտավայրը գնահատում են, էլի, ի տարբերություն մեզ։ Դե լավ օրինակ են մեզ համար։ Այո։ Դե մենք էլ բայց ունենք լավ օրինակներ։ Չէ, մենք էլ լավ օրինակներ ունենք, բայց ցավոք սա։ Ապսոս մեզ մոտ բացառություն է, իսկ իրենց մոտ մի քիչ ավելի լայն տարածում։ Ուղղակի մենք գլխի չենք ինչքան լավ երկրում կարող։ Իսկ կարող է մենակ լավերն են գալիս մեզ մոտ, չեք մտածել դրա։ Շուշե միանշանակ որ այնտեղ վատը եկա։ Ասպեք եք խոսում կենթանիներին, իրենք ոնց են վերաբերվում, եւ մենք այդ ակնհայտ երևում է, ավաղ։ Շատ լավ։ Անցնենք առաջ, մենք խոսում ենք Էլի Սիրո մասին, առասարակ ասում է կապչունի ինչ ֆիլմ է, ուզում է բոևիկ լինի, ուզում է պատերազմի մասին լինի, եթե սեր չկա այնտեղ, մի տեսակ տխուր է։ Մի տեսակ տխուր է։ Որովհետև Սիրո դրսևորումը ամեն տեղ է, եւ չգիտես ինչու մարդիկ հենց ծայրահեղ վիճակներում ավելի շատ են սկսում երևի սիրել, այդ լավ է, արտանանալու։ Կարիք է լինում, էլի սիրելու։ Այո։ Հետաքրքիր է, ես կուզեմ նախ իմանալ երկու Սուրեններին հարցնեմ, եւ պրոդյուսեր, եւ սցենարիստ ռեժիսոր Սուրենին, ինչի հարցնեմ, չէ, երևի ասպե իմացանեմ։
որ հանկարծ պետք լինի դերասան ձեն հանել։ Շատ լավ, ես ձեր հաղորդումները հաճախ եմ նայում։ Հա՞։ Ասում եմ ձեր հաղորդումները հաճախ եմ նայում։ Նայեցի, հասկացա, որ դուք պետք է չընտրվեք։ Չէ, չէ, տեսեք, այո, դե հիշում եմ, մենք նույն ինստիտուտն ենք ավարտել, տենց գիտեմ, որ դերասանական ձեր տարիներին ենք սովորել։ Չէ, մի փոքր ես ձեզնից ավելի շուտ եմ սովորել, կարծում եմ։ Տեսեք, հարցը հետևյալն է, հա, ես հասկացա ձեր ասածը, իհարկե համապատասխանության դեպքում սիրով համագործակցենք։ Հազմի իհարկե ապտոս պրոդյուսերը այստեղ չի ավել լավերի իրեն ասենք։ Չէ, տեսեք, հարցը հենց էտա, որ ես ու Սուրենն ենք պրոդյուսերը, բայց մեզ մոտ մի փոքր, մի խոսքով այդ հապճեպության մասին մի քիչ անցնենք, ինքը տենց շատ կարևոր բան չի, թե ինչ պրոցես ունեցանք այդ արանքում։ Կարող ենք մնացած հարցերի մասին։ Կան նոր մտքեր ֆիլմի նոր մտքեր կան, բայց պետք է սպասել մի հատ ֆիլմը ապրի, կյանք ստանա, նոր հասկանանք հաջորդ մեր քայլը, որովհետև մենք օրինակ ֆիլմի ընտրությունը եւ սցենարը եւ ժանրը, այսպես ասենք, ընտրվել է այնպես, որ ինչ բաց ունենք, կարծում եմ ես, որ մաքուր սիրային պատմությունները առանց սոցիալական, առանց այլ շերտերի սիրային պատմությունները, որոնք որ պարտադիր չի, որ բոլորը happy end ուրախ ավարտ ունենան, կամ պարտադիր չի, որ լինեն մելոդրամատիկ, այլ ուղղակի մաքուր սիրային պատմությունները հայկական արտադրության մեջ մի փոքր պակասում են, որովհետև միշտ ուղեկցվում է կամ կոմիկական կերպարային լուծումներով, կամ սոցիալական շերտերով, կամ պատերազմական, որտեղ սերը երկրորդական, կարելի ասել, ճյուղ է։ Մենք որոշեցինք, որ հենց սիրո մասին նկարենք, որովհետև կարծում եմ, որ սերը պակասում է մի փոքր մանավանդ այս շրջանում, եւ սիրո ռոպագանդան շատ տեղին կլինի։ Միանշանակ շատ ճիշտ է։ Սիրո մասին առաջարակ շատ խոսելը միշտ տեղին է։ Հա, մեկ որ շատ խոսում ես, մարդիկ ենթագիտակցորեն սկսում են սերփնտրել։ Ուզում հասկանամ, ինչքա ժամանակում եք նկարահանել ու մեկ էլ խոսենք ռուս դերասանուհու, հայ դերասանուհի հետ, թե ռուս դերասանուհի։ Հա, տեսեք, նկարահանել եմ, սցենարը վաղուց է գրված, մշակվել, որից հետո արդեն Մոսկվայի պատմությունը նկարել եմ մի փոքր վաղ շրջանում, իսկ հայաստանյան պատմությունը նկարել ենք հոկտեմբեր եւ դեկտեմբեր ամիսներին, այսինքն երկու նովելները։ Ռուսաստանյան պատմության մեջ երկու ռուս դերասան եւ դերասանուհի են, Ալյոնա Չեխովան եւ Պյոտր Ջաբովը, իսկ հայաստանյան պատմության մեջ, որտեղ մեծ պատմության մեջ, այսպես ասենք, ռուս դերասանուհին Եկատերինա Էսենը այնտեղից ժամանեց հատուկ նկարանումների համար։ Իսկ փոքրիկ պատմությունը մարմնավորում են Նարե Դավթյանը եւ Լեո Մանուկյանը, որոնց համար որպես կինո արտադրություն, թեկուզ եւ կարճամետրաժ իրանց պատմությունը փոքրիկ է, բայց դեբյուտայիններ, թեպետ Նարեն ունեցել է նկարանման փորձեր։ Դժվարություն կա առասարակ, սովորաբար մեկ-մեկ ասում են մեր դերասանների մեջ ինչ-որ կոմպլեքսներ կան, որոնք հանգարում են կերպարը ձևավորելուն, հա, ռեժիսոր դերասան համագործակցության մեջ, բայց իրենք շատ ավելի զերծ են այդ կոմպլեքսներից, այդ ճշմարիտ է։ Չեմ կարծում, այդպեսի բան ընդհանրապես չեմ նկատել, թե մեր հայկական մեծ կինոարտադրության մեջ, թե եւ ռուսական կինոարտադրության մեջ, երբ աշխատել եմ, տարբերությունը մարդկային տեսակից բխող ինչ որ բաներ կա, որ իրանց է հանգարում, ինչ որ բաներ կա, որ մեզ է հանգարում, այսինքն ազգային պատկանելիցը, գենետիկ կոդը եւ այն լեվելը, այս հարցերը շատ հեշտությամբ, շատ հետաքրքրությամբ եւ արագ են կանցկացնում, նրանք դժվարանում են ռուս դերասանուհիները, ինչ որ, այսինքն այնուամենայնիվ անհատական, ինդիվիդուալ մոտեցում է պահանջում սա։ Սա ընդհանուր ոնց որ ուսումնասիրության թեմա, կարծում եմ, որ պետք է չլինի, որտեվ գիտեմ հայ հրաշալի դերասանուհիներ, որոնք շատ արագ, շատ թեթև, շատ առանց կոմպլեքսի, այդ կոմպլեքս բառը մի քիչ ճիշտ նսեց երևի թե սկալա դերասանուհի ժամանակները անցել է արդեն, եւ մենք այստեղ այնքան տաղանդավոր մարդիկ ունենք, որ լավ ռեժիսորի ձեռքում իրանք ուղղակի միանշանակ։ Ուղղակի շատ հաճախ չդերասաններն են ավելի համարձակ։
Դե հիմա չէ, դերասաններն են համարցակ, թե դերասաններն են համարցակ, բայց որ տաղանդավոր մարդիկ ունենք եւ նորից եմ ասում, հմուտ ռեժիսորի ձեռքում իրանք ֆանտաստիկ դերասաններ են, միանշանակ էկրաններից այս կողմ կսիրվեն, այդ չի քննարկվում։ Ուզում հասկանամ հայ կինոն այս վիճակում, այս ժամանակահատվածում ինչ վիճակում է, լավ ֆիլմեր նկարահանում, ձեր ֆիլմը հենց թողնենք մի կողմ, լավ ֆիլմեր նկարահանվում են թե չէ եւ առհասարակ ինչ է կատարվում մեր հայ կինոյում։ Այդտեսեք, ես կարծում եմ, որ մի մեծ պաուզայից հետո, որ եղավ 2000-ականների սկզբին, 90-ականների վերջից սկսած, երբ որ արդեն հայ ֆիլմից, սովետական կինոյից մնացած ժառանգությունը կամաց-կամաց սպառվեց, եւ 90-ականների սկզբին իհարկե նկարվում էր նույն տեսակի, նույն, այսպես ասենք, իներցիայով ֆիլմը, որից հետո մի պաուզա մնաց, որից հետո սկսեց նորից զարգանալ, այսինքն եթե մենք հիմա նայենք ուսումնասիրենք 10-ականներից այս կողմ, զարգացումը իհարկե մի փոքր մեր կախված նաև երկրի տարբեր-տարբեր վիճակներից, մի քիչ վայրի վերումներով, բայց զարգացումը ապրում մեծ, կարծում եմ։ Պարզ է, որ մենք պետք է միանգամից չհամեմատենք, բայց Հոլիվուդում, գիտեք, թե մենք անցանք, պարզ է, չէ՞, եւ ռուսական շուկայի հետ կարող ենք համեմատվել, բայց ոչ մասշտաբային եւ քանակի, որտեղ այնտեղ ապրում է 140 միլիոն մարդ, 140 միլիոն հանդիսատես, այստեղ 140 հազար հանդիսատես կամ, չգիտեմ, 200 հազար գուցե լավագույն դեպքում, դրա համար մասշտաբները, բայց մենք մեր արտադրած ֆիլմերը հայկական, ես կարծում եմ, որ որակապես ընտրվածների մասին եմ ասում, որակապես չի զիջում ոչ մի կերպ, ոչ տեխնիկապես, ոչ դերասանական խաղով, ոչ սցենարային։ Ուրիշ բան, որ մենք ժանրային բազմազանությունը ստիպված ենք նորից կրճատել։ Այսինքն, եթե Ռուսաստանում կա հստակ պետական բյուջեներ, օրինակ, սպորտային դրամաների մասին, սիրային պատմություններ, պատմական ֆիլմեր եւ այլն, ամեն ֆիլմ, մանկական ֆիլմեր ներողություն, մենք չունենք այդ հնարավորությունը, որովհետև էլի, եթե այնտեղ 140 ֆիլմ է նկարվում, մեզ մոտ նկարվում է 10 ֆիլմ, ենթադրենք, հա, այսինքն այդ բազմաժանրության հետ ոտ չենք կարող գցել, բայց որակապես իմ կարծիքով չենք զիջում ոչ մի կերպ։ Չենք, իհարկե չհաշվենք այն հատուկ հնարքներով արված տարբեր տեսակի, էլի ժանրին ենք վերադառնում, այն ինչ որ տեխնիկապես հատուկ հնարքներ եւ այլն եւ այլն, բյուջե, որը հիմքում դրված է բյուջեն, որ ասենք, եթե դու, չգիտեմ, 20 միլիոն դոլար չունենաս, չես կարող ես ֆիլմը սենց նկարել։ Իսկ ինչ վերաբերում է ոչ հատուկ հնարքներին, ես զարգացումով, չգիտեմ, շատ գոհ եմ, շատ ուրախ եմ, որ հայ կինոն զարգանում է։ Հիմա ես ասեմ, որ այս տարի ամռան հունիս-հուլիս ամիսներին 11 ֆիլմ է նկարվում զուգահեռ, 11, որոնց մասին ես տեղյակ եմ, այսպես ասեմ, դեռ նկարվում է, որոշ մասը արդեն վերջացել է, որովհետև ամառը մեզ մոտ արտադրական շրջան է, բոլորը ամռանն են արտադրում, որովհետև պետք է անել ետարտադրությունը, մյուսը որ հասցնել աշնանը մտնել, թեպետ ոչ բոլորն են, որ աշնանն են մտնում կինոթատրոններ, եւ իհարկե կան ֆիլմեր, որոնք ձմռանը նկարվեցին, դա շատ ավելի սեզոնային առումով շահեկան չի, որտեվ օրը կարճ է, ցերեկները ցուրտ է դուրսը եւ այլն եւ այլն, բայց եթե հաշվի առնենք, որ կինոարտադրողները քիչ են Հայաստանում, մասնագետները, ապա 11 ֆիլմի դեպքում դու ընտրության հնարավորությունը քո շատ քիչ է ստացվում, այդ թվում դերասաններին, այդ թվում օպերատոր կլինի եւ այլն, այսինքն բոլոր առումով սա ձեր առաջին ֆիլմն է։ Սա իմ առաջին, այսպես ասենք, լիամետրաժ ֆիլմն է, որը Սուրեն Թադևոսյանի հետ, օպերատոր Սուրեն Թադևոսյանի հետ հանկարծ մի օր գաղափար եկավ մտնել այդ դժվարության տակ եւ ոչ միայն որ ամեն մեկս մեր մասնագիտությունով հանդես գալ, այլ նաեւ պրոդյուսերական պաշտոնը վերցնել մեզ վրա։ Մեր ողջույնները, մեր լավ ընկերոջս։ Մեր ողջույնները եւ եթե կարելի է ոչ միայն Սուրենին, այլ այն մեծ թիմին, ովքեր միչև ովքեր արտադրական փուլում են միացել մեր գաղափարին, մեր ոգևորությանը միացել մեզ, շատ մեծ էներգիա փոխանցելով, շատ մեծ, այսպես ասենք, եթե սերը չեղավ, արտադրության ընթացքում լինի, գաղափարի ընթացքում լինի, ետ արտադրության,
չի ստացվելու, այդ փոխհարաբերությունը, այդ թիմը, այդ վազքը, այդ ռիթմը, որովհետև մենք ստիպված ենք, մենք կախված ենք հազար ու մի տեսակ բաներից, ու այս հանկարծ մեկը մի հարց է լուծում, որի մասին դու չես հասցրել տեղեկացնես, վերջ, քո պրոցեսը 5 րոպեով, 10 րոպեով առաջ ընկավ, շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ թիմին, իմ ընկերներին, մեր համագործակցող, մեզ հետ համագործակցող մարդկանց, ում կողմից ստացել ենք մեծ տենց պրեմիերա արել եք արդեն։ Չէ, տեսեք, պրեմիերան մի քիչ մեր մոտ շատ յուրահատուկ է ստացվելու, այսօր է առաջին ցուցադրությունը, այնպես որ հնարավորություն կա հայտնվել առաջին հենց ցուցադրության դահլիճում, բայց պրեմիերա կինոթատրոններում չենք անելու տարբեր պատճառներով։ Հիմա տենց կուզեի մի երկու պատճառ, ասել, որովհետև օրինակ կինոթատրոն Մոսկվան վերանորոգման մեջ է եւ աշնանը մեզ նոր եւ թարմ դահլիճներով կդիմավորի։ Այո, ի՞նչ լավ ոնց։ Զուգահեռ Ոսկե Ծիրանը շատ ուրախացնող փաստ է, որը որ քաղաքում կենտրոնում գոնե, այսպես բուրըն էմոցիաներ եւ բուրըն շարժում է առաջացնում իմ ամենասիրած փառատոններից մեկն է, թեկուզ ես դրսում եմ շատ փառատոնների մասնակցել, բայց մի տեսակ ցենց ոնց որ սրտի թրթիրով, այն պատանեկան թրթիրով սպասում եմ միշտ Ոսկե Ծիրանին։ Եվ այս ծանրաբեռնվածության հետ մեկտեղ մեր թիմի 85%-ը հիմա գտնվում են նկարահանման հրապարակներում, լորիում, որ ողջույն դսեղում գտնվող իմ թիմի հիմնական մասին է, թվում Սուրեն Թադևոսյանը։ Ինչ լավտեղ եք գնացել։ Հա, շատ լավ, ես շատ նախանձում եմ, բայց կգնամ մոտորես։ Հայաստանի տարբեր մարզերում բոլորը նկարահանումների մեջ են, դրա համար մենք որոշեցինք, որ մեր պրեմիերան կանենք, ոչ պրեմիերան, արդեն ցուցադրությունը կանենք ավելի ուշ, ավելի էքսկլյուզիվ տեսակով եւ էքսկլյուզիվ վայրում։ Դրանից դրա մասին արդեն կարան մեր էջից հետագայում տեղեկանան Facebook-յան կամ Instagram-յան։ Հետաքրքիր է, մեզ մոտ անդադ ասում են, որ սցենարի խնդիր ունենք, լավ սցենարի պակասության, որովհետեւ երբ խոսում ենք լավ ինչ է պետք ֆիլմ նկարելու համար գումար, բոլորը ասում են դե փող եղավ, ինչ ասես կարելի է նկարել, բայց մարդիկ, ովքեր իսկապես այդ գործին տիրապետում են, ասում են սցենար, այն բովանդակությունը, որի վրա պիտի կառուցվի կամ ծախսվի այդ գումարը։ Հիմա մենք իսկապես դրա պակաս ունենք մտքի մեծ հաշվով։ Մեծ հաշվով դե կարող շատ բան է նկարվում, բայց ինձ մեջ բովանդակություն չկա, այնպես որ բոլոր կետերը բաղադրիչներ են, ամբողջ ֆիլմի բաղադրիչներ են։ Եթե ֆիլմում, եթե ունեցանք հրաշալի սցենար, բայց չունեցանք պրոդյուսեր, ով ճիշտ կարտադրի, ունեցանք փող, գումար, սցենար, բայց չունեցանք թիմ, ունեցանք այդ ամեն ինչը, չունեցանք դերասան, չունեցանք, այլ եմ ասում, պրոդյուսեր, ով որ այդ ենթադրենք 2 միլիոն դոլարը ճիշտ մարդկանց կբաժանի, ճիշտ թիմ կհավաքի, ճիշտ ձևով կանի, ճիշտ, մի խոսքով, այ բոլոր ամեն ինչը բաղադրիչներ են։ Հնչյունային ռեժիսոր, հնչյունային օպերատոր չունեցանք, ճիշտ չենք ունենա այդ ֆիլմի։ Բայց պրոֆեսիոնալիզմի առումով հիմա կոնկրետ ո՞ր ուղությունն է մեզ մոտ կարող։ Անուշիկի հարցը դա է, այսինքն հիմա նայեք, լավ սցենարիստներ ունենք, թե՞ չէ։ Ես գիտեմ, որ լավ օպերատոր ունենք, ես գիտեմ, որ լավ պրոդյուսերներ ունենք, ես գիտեմ, որ չգիտեմ, լավ կարող եմ ասել, որ լավ սցենարիստներ ունենք, այո, բայց երևի թե ես չի, որ պետքա գնահատեմ այդ պատմությունը կամ թե ո՞ր ճյուղն է ավելի թերանում։ Չէ, քանի որ մենք մեր արտադրությունները էլի բազմահազարանոց չի, մենք բոլորս իրար գիտենք, այս թերությունը մենք որպես ցենց ավելի ակնառու է դառնում ամեն ինչ, չկա որևէ բան, որը թերություն չունենա, չէ, բայց մեզ մոտ իչոր մի բան լինում է, ահա հա տես ցենց այս կարաշ ցենց լիներ եւ այլն, հետո մեր ոնց ասեմ, տեսակից էլ, հայկական ազգային տեսակից էլ է, չէ՞ գալիս, այ ես ցենց կանեի, անեի դրա համար, որ դրա համար է, որ մեր փոքրիկ թերությունները դառնում են ավելի ակնառու, որտեղ մենք սիրում ենք քչփորել, թե չէ ունենք բոլոր տեսակի մասնագետներ, ունենք վստահաբար։ Ուրիշ հարցը, օրինակ, հանդիսատեսի թիրախավորումը եւ հանդիսատեսի ընտրությունը, դա իհարկե ինձ համար մի փոքր ցավալի թեմա է, որ կարելի է դրա մասին խոսալ։ Ինչ է ընտրում հանդիսատեսը,
ինչա սիրում հանդիսատեսը եւ արդյոք մեր կինո հանդիսատեսին մենք մատուցում ենք այն ինչ որ ինքը ուզում է, թե պետք է մենք մատուցենք այն ինչ որ պետք է մենք ենք ուզում մատուցել եւ հետո այնպիսի փաթեթավորել, այնպես գեղեցիկ սարքել, որ ինքը գա նայի նաեւ այն ինչ որ մենք ենք ուզում եւ ոչ թե միայն լայն պահանջարկն է, ցավոք սրտի հետ սովետական երկրներում ուսումնասիրություններ կան տարբեր տեսակի, որ օրինակ կա ուսումնասիրություն, որ ընդհանուր հետ սովետական երկրներում ավելի տենդենսը գնում է դեպի մելոդրամային, այսինքն մարդիկ ձգտում են մելոդրամա, բայց Հայաստանի Հանրապետությունը երևի թե մի քիչ չի մտնում այդ պատմության մեջ, որովհետև այստեղ գերակշռում է կոմեդիայի ժանրը, այսինքն ավելի պահանջված է կոմեդիայի ժանրը, որը որ շատ լավ է, իհարկե, շատ ուրախ ես էլ եմ սիրում կոմեդիա, բայց ոչ միանշանակ կոմեդիա, ես սիրում նաև դրամա, մելոդրամա, չգիտեմ, այն պատմություններ եւ այլ տարբեր ժանրերի մատուցումն է քիչ, այսպես, որովհետեւ պահանջարկն է քիչ։ Մատուցում կա ավելի շատ կատակերգական ժանրի, որտեղ պահանջարկը հստակորեն է, ցայտուն է եւ ավելի հաղթահարելու այդ շեմերը հաղթահարելու հնարավորությունը ավելի մեծ է։ Թեպետ եւ եթե մի կլասիցիստները իրենց համար որոշել էին, չգիտեմ, ես համաձայն չեմ, այդքան մեր ժամանակին երևի չի վերաբերվում, բայց կլասիցիստները ունեին այդպիսի համոզմունք, որ եթե երկրում գերակշռում է կոմեդիան, ապա հասարակությունը հիվանդ է, բայց այստեղ իհարկե հասարակության հիվանդության մասին պետք չի խոսալ, որտեղ իրենք 400 տարի առաջ էին այդ եւ միայն թատրոնի եւ գրականության մակարդակում էին անում այդ ուսումնասիրությունը, բայց այնուամենայնիվ կյանքի դժվարությունները մեզ բերում է նրան, որ մենք ավելի շատ ցանկանանք կոմեդիա դիտել։ Թեպետ ես համոզմունք ունեմ, որ սիրային պատմությունները այժմ շատ պահանջված կլինեն, որովհետև թինեյջերական, երիտասարդական, կոնկրետ երիտասարդական թիրախային խմբի համար մենք կոնկրետ արտադրանք չունենք։ Մենք կոնկրետ մանկական թիրախային խմբի համար չունենք արտադրանք, շատ քիչ։ Շատ քիչ դրա համար։ Հուսանք, որ այսպես բազմաժանրությունը ավելի կմտնի մեր կինո արտադրությունը։ Հուսանք։ Այո, եւ այդ անընդհատ կոմեդիայից դուրս կգանք, ինչու՞ չէ, նաեւ գեղեցիկ մելոդրամաներ կնկարենք, որովհետեւ սիրո մասին խոսել միշտ ամեն առիթով ավել չի լինում։ Եթե ավելել է, ոչինչ, թող սերը ավել լինի, ոչ թե օրինակ ինչ որ տենց հա հիմար հումորները, որոնք ոչինչ չեն տալիս։ Ու այդ երեխեքը, ձեր ասած թինեյջեր տարիքում երեխեքը դառնում են հիմար բարերի կրող, ինչ որ այդ ֆիլմերից մնացած հա, ապուշ հումորների կրող, որովհետև չեն տեսնում, ինչպես դուք եք ասում, իրենց տարիքին համապատասխան սիրո դրսևորմամբ լեցուն ֆիլմեր։ Գեղեցիկ պատմություններ, գեղեցիկ արարքներ, գեղեցիկ ժեստեր։ Թե չէ երեխեք կան, իրենց լեզվամտածողության մեջ ինչ որ խոսույթներ են, նայում ես արդեն հասկանում ես, որտեղից են մնացել, ու տեսել մնացել է։ Դա էլի բաներ, խոսույթները վարակի չեն, քան թե որևէ ինչ որ։ Դուք շատ լավատես եք, հա, ուզենք լավատես որեն, բայց ասում ենք իրականություն, որը հնարավոր չէ չտեսնել։ Չէ, բայց ամեն դեպքում, հա, չեմ ուզում ասենք, որ մեր կինոն միայն կոմեդիա է, իհարկե չէ։ Չեմ ուզում ասել, որ այսինքն վստահաբար շատ լավ ֆիլմեր կան, վարժանի ֆիլմեր կան, վստահաբար, ու ես ուզում եմ իրանց կողքը կանգնել հենց այդ բազմաժանրությունը մի փոքր էլ ավելացնելու համար։ Հենց դրա համար մենք ձեզ հաջողություն ենք մաղթում, թող կինոթատրոնները, դահլիճները լեբլեցուն լինեն, մարդիկ գան նայեն, վայելեն այդ գեղեցիկ ֆիլմերը, գեղեցիկ սիրո պատմությունները, դուրս գան այդտեղից ու գնան սիրահարվեն, դրանից լավ, բան։ Շնորհակալություն։ Մենք էլ շնորհակալ ենք։ Կամ ով սիրահարված է, արդեն շարունակի էլ, պեչինորից սիրահարվել անգամ։ Հա, չէ, չէ, թորնորից նույն մարդուն, բայց միապես սիրահարվեն, այո, այո։ Նորից չեն սիրում, սիրում են կրկին։ Այո։ Կովատ է եթերում։